Բարև բոլորին, ձեր Տելիովն եմ, եկացեք Խանքիլ քլին բարակին խաղը։ Ու ես ձեզ հիշում եք, որ անցած վիդեոմ ասեցի, որ ես խաղը չիտա։ Հիմա սրանց նվերները կտենանք, իջա։ Ասենց, հիմա սրանք սենց բացում ենք։ Սենց։ Հիմա, լավ, հիմա վերցնում ենք, ես ավտոն, որտև ես ավտոն շատ եմ սիրում, հիմա էտապները ընտրում ենք, իրա էտապը, էտավտոյի, այսի է, հիմա այսի ենք սկսում դրա էտավտով խաղալ, գնաց, Արդը գնաղա։ Այս աշխարի համար երկու հատ ավտոկա։ Լավ եկեք ես ավտոն փոխենք։ Այս աշխարի համար էլի ավտոկա այդի վերցնենք։ Որներ, որներ։ Մորացել եմ, այսի է, այսի, այսի հենց ընդնում այդ ծեխաջրի մեջ, նորից էլ չի կանգնում, էլի գնում է, նայք, այս եմ ատել ծեխաջր կտնեք, ու տեղ կմտնեմ կտեսնեք, նայք, նայք, տեսնում եք, Սենց, ու ես կաղ ես վիդյոների ընթացքում մի քիչ քիչ խոսամ, ու եթե շատ լայքերը հավաքվի, պատպիսկաները շատանա, ես կամերով կնկարեմ, որին դեմքը երևա, ու ես ասում եմ, եթե շատ հավակվի լայքեր և պատպիսկաներ, որնակ եթե լինի 100 պատպիսկա, ես այդ ինձ կնկարեմ, ինձ, բերենք ստեղ, ինձ, մեկ էլ ես ավտոն եմ շատ սիրում ու են ձմեր պապիկի եղնիկներն ու ձմեր պապիկը ես տեղ չի հելում, բայքում, ընդան հելավ, ու ես կաղղա այսօր պլեյ մարկետիս, որ կաշում ենք տես սովորական բետվարս խաղը, սա որ ես վիդյոն պրծնում է բետվարսը կնկարենք կցեմ, ու եթե դարնա 1000 պատպիսկա, ես արդեն կոմպի վիրա կնկարեմ, այս բետվարս Մայնքրաֆթ գտահին, գտավեց, կոմպի վրա կնկարեմ, ու կգցեմ, յութուբ, սենց, եխի ես, եխ ճանում սենց ճամպեքի, սենց, դվայ, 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 ժողության, ու ես անցած վիդյոն, որ ես ասեցի կաղղը Մայնքրաֆթ նկարեմ,
չեմ կարող նկարեմ, որտեվ իմ հեռախոսը չգիտեմ թե այդ Minecraft-ը չի բացում։ Հիմա լիցենզիա չունի այդ խաղը։ Ու համել շատ տեղ զբաղեցնում։ Դրա համար էլ չեմ կարող նկարեմ։ Ժողովուր ջան, ինձ կոմենտներում կգրեք էլ ինչ խաղ եք ուզում նկարեմ, որ խաղան էլի, բայց որ հեռախոսի վրա լինի այդ խաղը։ Մենք ռեկորդ կսահմանենք, այս լեվելն էլ կանցնենք, թե չենք կանցնենք։ Սա կանցնենք, չմտածեք։ Յա։ Այ քուրո։ Սրա այս տուրբոներից պտի արնենք։ Ոյ, 53,000։ Հիմա ինչ ավտոտ ունենք։ Եկեք ես տրակտերը դնենք ու դրա այդ աշխարհը էսի։ Հիմա սկսենք խաղալ։ Հա, ժողովուրդ ջան, մի հատ ձեզ բան ցույց տամ այս խաղի մեջ, ես կրվենք։ Մի հատ բան ձեզ ցույց տամ, ես աշխարհի մեջ ենք։ Ուրեմն նայեք ժողովուրդ ջան, հենց ես եղել եղևնիների աշխարհի մեջ, այս ավտոն որ դնում ենք, նայեք ինչ ալում, այդ եղևնիները չի ջարդում, իրա կողքով անցնում ա, նայեք։ Այս ինձ թվում ա բագը, բայց չգիտեմ խի, որ ես էլ չէի նկարում ես վիդյոն։ Ասեցի, սպասեք վիդյոն միացնեմ, ես էլ ցույց տամ։ Ու բանը, մի պահ խաղացի, ջարդվում էր ես եղևնիները առանց վիդյո նկարելու։ Բայց էլ մի հատ էլ այս աշխարհից էլի մտա, էլ չէր ջարդվում, ասեցի, ես ոնց եղավ, ասեցի, դե սպասի, ես ա վիդյով նկարեմ, կցեմ յութուբ։ Սենց, ես աշխարը մեկ կպործենք, ռեկորդ սանմանենք, բայց ես տվումա չենք կարա, այո չենք կարա, որտև կրվանք։ Եկեք ես սրանք սենց մի քիչ բան անենք, ավելացնենք։ Եկեք այս ծմր պապիկը դնենք, այս ու ամենավերջին աշխարը, այս նեոնա ինչ այդ աշխարը։ Նայեք ինչ սիրուն ա, բայց դժվար այս աշխարը անցնելը, շատ դժվար ա։ Ահա որ դժվար ա, մանավանդ որ առանց չիտես ու այս սախավտոները չունես դրա համար։ Մնակ են սովորական ջիպով ստեղ չես կարա անցնես, այն ամեն առաջին ավտոն ինչքան էլ ուզում ես զորացրա, չես կարա անցնես։ Այսա մի հատ ես էլ խաղանք ու վերջացնենք ես սերիան, այդ կրվանք։ Ժողովուրդ ջան, ես ես վիդյոն ուզում էի ասեի այս աշխարհի համար, այս ում եկել ես ավտոյի, որ բագ ա եղել այս ավտոյի, այս։ Ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքանը, հանդիպեք մի սերունդ։